ՀԵՑ-ի ազգայնացումն անցնող տարվա կարևորագույն որոշումներից է, բայց պետք է շարունակություն ունենա։ Սա նշանակում է պետության սուվերենության վերադարձ։ ՀԵՑ-ի կառավարման ընթացիկ խայտառակ վիճակը տեսնելով կարելի է միայն պատկերացնել, թե ինչ վիճակում են մյուս ռուսական ակտիվները՝ Հայռուսգազարդը, հայկական երկաթուղին, որտեղ կեղտոտ, ոչ թափանցիկ, փակ կապիտալը տարիներով թաքցրել է պարտավորությունների չկատարումը, վատ շահագործումը և քողարկված հաշվետվությունը։ Հաջորդ քայլը պետք է դառնա ռազմավարական մյուս ակտիվների կառավարման վերադարձը, և դա պետք է անել լիարժեք գնահատմամբ՝ անկախ ֆորենսիկ աուդիտ, պայմանագրերի ամբողջական բացահայտում, ներդրումների պարտադիր գրաֆիկ, սակագների կանխատեսելի կանոններ՝ առանց բացառության։ Էլեկտրաէներգիան, գազը, երկաթուղին մեր անվտանգության հիմքն են։ Առանց դրանց նկատմամբ պետության ամբողջական վերահսկողության Հայաստանը կախյալ է։ 2026 թվականի առաջնահերթությունը մեկն է՝ վերադարձնել ռազմավարական այս ոլորտների սուվերեն կառավարումը օրենքով, թվերով և պատասխանատվությամբ։ Հոսանքը, գազը, դրանց բաշխման ցանցերը, երկաթուղին պետք է լինեն Հայաստանի Հանրապետության սեփականությունը։ Գործել է պետք։